Ֆակտորը զրուցել է դիվանագետ Արա Պապյանի հետ։ Դուք կասկածներ եք հայտնում, որ Հայաստանի ներկայացուցիչը լավագույնս կներկայացնի պետության շահերը Թուրքիայի հետ բանակցություններում։ Եթե ձեզ որպես դիվանագետի առաջարկվեր Հայաստանի բանակցողը լինել, կհամաձայնվեիք։ Ես Թուրքիայի առաջ հատուցումների պահանջ կդնեի։ Չի կարող լինել հայ-թուրքական կարգավորում առանց տարածքային, նյութական եւ բարոյական հատուցումների։ Մնացածը, եթե դրանից պակաս ստանում է Հայաստանը, դա կարգավորում չի։ Պարզապես Հայաստանի թևերը բոլորելով պարտադրել է սեփական իրավունքներից հրաժարվելու։ Ինչքանով է իրատեսական, որ Հայաստանից մի քանի անգամ ուժեղ պետությունը համաձայնվի փոխհատուցումների ձեր պահանջներին։ Օրինակի համար մենք կարող ենք բանակցել եւ Վիլսոնյան Հայաստանի վրա ստանալ ազատ, անխափան անվճար փոխադրումների իրավունք։ Կարող ենք ստանալ նյութական ժառանգությունը տնօրինելու իրավունք։ Խնդիրը ո՞րն է։ Հայ-թուրքական հարաբերությունները փորձ է արվում վարպետորեն եւ հաջողակ կերպով դնել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վրա։ Ոչ, Հայաստան-Թուրքիա եւ հայ-թուրքական հարաբերությունները երբեք երկկողմ չեն եղել։ Հայկական հարցը միջազգային հարց է։ Դա առաջին հարցն է, որ ազգերի լիգան քննարկել է ընդհանրապես եւ խնդիրը բաց է։ Պետք է գնալ այդ հարցերով։ Իհարկե, եթե մենք Թուրքիայի հետ մենակ ենք մնում, ինչպես իշխանությունն է ասում, եւ դա հերոսություն է ներկայացնում եւ ուղղակի բանակցում ենք, այո, ուժերի այնպիսի անհավասարություն կա, այդ թվում դիվանագիտական կորպուսի, որ մենք պարտվելու ենք։ Ուշադրության է արժանի Էմանուել Մակրոնի եւ ընդհանուր առմամբ ֆրանսիական դիվանագիտության նոր հետաքրքրությունը Ռուսաստանի, ինչպես նաեւ Հարավային Կովկասի նկատմամբ։ Ռուս քաղաքական վերլուծաբան Ստանիսլավ Տարասովը նշում է, որ որպես խաղացող պետք է տարանջատել Ֆրանսիային ԱՄՆ-ից եւ Եվրամիությունից։ Ըստ նրա, Ֆրանսիան իր խաղն ունի թե Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններում, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ռուսաստան-Արևմուտք հարաբերություններում իրավիճակը լարված է։ Բոլոր բևեռները պատրաստվում են նոր աշխարհակարգի, որում Ֆրանսիան ունի գործընկեր, այդ թվում Ռուսաստանը, Հայաստանը, եւ փորձում է ընդլայնել իր ազդեցության գոտիները Հարավային Կովկասում Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ սահմանելով, ինչպես նաեւ Վրաստանի հետ խորացնելով։ Ֆրանսիացի բոլոր պաշտոնյաները հակաթուրքական դիրքորոշում ունեն եւ խաղադրույքներ են նաեւ կատարում այդ հանգամանքի վրա ընտրազանգված շահելու համար, բայց կա Հարավային Կովկասում ազդեցություն ունենալու ցանկություն, հարգելով այդ թվում Ռուսաստանի ազդեցությունը։ Այստեղ կարևոր է նաև այն հանգամանքը, որ Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը նոր կանոններ է փորձում առաջարկել աշխարհին, որոնք կարող են կայունացնել իրավիճակները եւ հստակեցնել բոլոր խաղացողների կարմիր գծերը։ Դա կարող է իրավիճակ փոխել նաև Հարավային Կովկասում։ Պատերազմից հետո ոչ միայն Ֆրանսիայի, այլև բոլոր խաղացողների հետաքրքրությունն է ավելացել, քանի որ Հարավային Կովկասով կարևոր ճանապարհներ կարող են անցնել, եւ ռեգիոնը կարելի է ասել, որ ձևափոխվում է, եւ այն դիտարկել միայն 3 երկրների ռեգիոն սխալ կլինի, քանի որ մի քանի իմաստներով սա դառնում է ռազմավարական նշանակության տարածաշրջան։ Ուստի յուրաքանչյուրն իր պատառիկն է փորձում ստանալ։ Հենց այդ պատճառով Մակրոնը չբավարարվեց Շարլ Միշելի նախաձեռնությամբ եւ եւս մեկ հանդիպում նախաձեռնեց։ Տարասովի կարծիքով Ֆրանսիան չի ընդունում Թուրքիայի հարավկովկասյան հայտերը։ Սա եւս կարևոր գործոն է եւ առաջիկայում այն ազդելու է հարավկովկասյան զարգացումների վրա։ Բայց սկսվում է նաեւ հայ-թուրքական երկխոսություն, որը կարող է խառնել բոլորի խաղաքարտերը։ Եվրոպացի վերլուծաբան Ալեքսանդր Ռարնել նշում է, որ Ֆրանսիան Հայաստանը տարանջատում է ողջ ռեգիոնում, քանի որ Ֆրանսիայի ներսում հայ համայնքը էական կշիռ ունի։ Մնացյալ բոլոր հարցերում Ֆրանսիան ռեգիոնը դիտարկում է որպես մեկ ամբողջականություն։ Մեդիալաբը զրուցել է վրացագետ Ջոնի Մելիքյանի հետ, ինչպես է գնահատում Հայաստանի վարչապետի այցը Վրաստան։ Հանդիպումն ու միջկառավարական հանձնաժողովի նիստի ավարտին ստորագրված հուշագիրը դրական եմ գնահատում։ Դա շատ կարևոր էր, քանի որ միջկառավարական հանձնաժողովը հնարավորություն է ինստիտուցիոնալ ձևով երկու երկրների միջև հարաբերությունների խորացման համար։ Բացի դրանից, շատ կարևոր է, որ այս փոփոխվող տարածաշրջանում, որտեղ շատ ավելի անհրաժեշտ է դարձել երկու երկրի հարաբերությունների խորացումը, շատ ավելի ակտիվ հանդիպումներ լինեն ու կողմերը քննարկեն նաև տարածաշրջանային գործընթացները։ Նաև շատ կարևոր ու տեսանելի է, որ Հայաստանի ու Վրաստանի ղեկավարների միջև միջանձնային շատ լավ հարաբերություններ կան։ Ինստիտուցիոնալ առումով էլ տեսանելի է, որ համատեղ քննարկումները շարունակական են, ինչն էլ հույս է տալիս, որ բոլոր նախանշված ուղղություններով համագործակցությունը կշարունակվի գալիք տարի։
Կարևոր է, որ էկոնոմիկայի նախարարները քննարկեցին բարձրավոլտի կառուցման ծրագիրը, ինչը ոչ միայն մեր էներգահամակարգերն է կապելու ապագայում, այլ նաև հնարավորություն կտա տրանզիտ երկիր հանդիսանալ հարևան երկրների միջև էլեկտրաէներգիայի փոխանակման գործում։ Եթե դրան զուգահեռ մոտակա տարիներին կառուցվի նաև Իրան-Հայաստան բարձրավոլտը, ապա դա հնարավորություն կտա իրականություն դարձնել էներգակամուրջի գաղափարը, որի մասին առնվազն վերջին 3-4 տարին խոսվում է։ Տարածաշրջանային ապաշրջափակման այս գործընթացում կարևոր է, որ Երևանն ու Թբիլիսին սինքրոնիզացնեն քայլերն ու փորձեն համատեղ նախաձեռնություններով հանդես գալ։ Կարծում եք, որ երկու երկրի համագործակցությունը տնտեսական առումով կարող է արդյունավետ լինել։ Կարող է արդյունավետ լինել։ Ուղղակի այստեղ բարդությունն այն է, որ Վրաստանի ու Հայաստանի տնտեսությունները գրեթե նման են, ու ի տարբերություն հարևան Ադրբեջանի ու Թուրքիայի, որոնք ունեն գումարներ, որոնք լուրջ ներդրումներ են կատարել, որոնց հետ առևտրաշրջանառությունը բավականին ակտիվ է, մենք չունենք դա։ Ու այս պարագայում կա լավ հնարավորություն համատեղ պրոյեկտների միջոցով բերել ներդրումներ երկու երկրի միասնական շուկայի համար։ Հիմքեր կան մտածելու, որ 3-ից 5 տարվա ընթացքում մենք կկարողանանք ունենալ էականորեն փոփոխված միջպետական առևտրաշրջանառություն։ Տարածաշրջանային զարգացումների մասով, մասնավորապես 3+3 կամ 3+2 ձևաչափի վերաբերյալ Վրաստանը ըստ ձեզ վերջնական ինչ դիրքորոշում ունի։ Վրաստանի դիրքորոշումն անփոփոխ է։ Նա ցանկություն չունի մասնակցելու այս կոնսուլտատիվ պլատֆորմին։ Դիրքորոշման մեջ փոփոխություն կարող է լինել այն դեպքում, երբ Արևմուտքում առաջին հերթին Վաշինգտոնում ցանկանան, որ Թբիլիսին լինի իրենց ներկայացուցիչը կամ ներառված լինի այս պրոյեկտի մեջ։ Իմ կարծիքով մոտ ժամանակները, սակայն պետք չէ փոփոխություն ակնկալել, բայց դռները բաց են լինելու Թբիլիսիի առաջ։ Վրաստանի հիմնական խնդիրն այն է, որ Արևմուտքին փորձում են այս գործընթացից դուրս հանել, իսկ Վրաստանի դոկտրինալ փաստաթղթերում եւս ֆիքսված է, որ իրենց շահերն ապահովում է Արևմուտքի հետ ակտիվ համագործակցությունը։ Այս պարագայում Արևմուտքը տարածաշրջանից դուրս մղելու բոլոր փորձերը կարժանանան Վրաստանի քննադատությանը։ Ռուսաստանի գործոնը երկրորդական է, բայց եթե Թուրքիան ու Ադրբեջանն ուզում են ինչ-որ արդյունքի հասնել, Վրաստանն այս պլատֆորմում պետք է լինի, որովհետև խոսքը տարածաշրջանում տարբեր նախաձեռնությունների մասին է, իսկ դրանք առանց Վրաստանի մասնակցության դժվար կյանքի կոչվեն։ Իմ կարծիքով ձևաչափի երկրները կաշխատեն ամեն ինչ անել, որ Վրաստանը ցանկություն հայտնի միանալ այս ձևաչափին։